22 թվին Ջերմուկում մի հատ պատերազմ։ Միանգամից Ջերմուկի ներդրումային վիճակը լավացավ։ Ներդրումները սկսեցին Ջերմուկում նոր առողջարաններ, նոր ծրագրեր, նոր ենթակառուցվածքներ, այդպես բուռն ադրբեջանցիներ եկան, եկան նստան Ջերմուկի գլխին, ընդ հիմա Ջերմուկի տարածքի սարերի մեծ մասը իրանք են վերահսկում, բան, սնունդը, էլի սնունդի համար եք։ Էլ է Նիտո, էլ է Նիտո, նորից 23 թիվ։ Ղարաբաղը պահին շրջափակման մեջ, Ղարաբաղը նորից պատերազմ, 150 հազար մարդ, բայց սրանք սաղ երկրի ներդրումային վիճակը բարելավող ցուցանիշներ են, Պետրոս ջան։ Դու էլ ասում ես, ի՞նչն է նպաստը։ Այդքան բան են արել այս մարդիկ այս երկրի համար։ Հիմա դուներն եկել է, ասում են, հնարավորություն տվեք էլի անենք։ Էլի իշխանություն են ուզում, ասում են, տեսնում եք ձեր համար ինչ լավ պատերազմներ ենք բերում, ձեր ներդրումային միջավայր լավ, էլի հնարավորություն տվեք էլի անենք։ Ի՞նչն են սխալ ասում։ Արա, բայց դու Սուքիասյան ջան, մի հատ ձև քթի մի ձևի դառի պատգամավոր էլի, առանց քեզ այդ պարլամենտը, ասեք, պատկերացրեք, այդ մեծ պարլամենտ տենում է Սուքիասյան Խաչիկը ընդեջ, ասեք, ոնց որ հազարան բլբուլ ընդեջ չի էլի։